Երեք քայլ եւ հեռացված եք աշխատանքից։ Ստիպում է մտածել, այնպես չէ՞։ Մենք հաճախ ենք ասում, որ լավագույն մասնագետը յուրաքանչյուր ընկերության ամենալավ ակտիվն է, սակայն երբեմն նույնիսկ լավագույն աշխատակիցը կարող է դառնալ մարտահրավեր։ Երբ նրանք դադարում են թիմային խաղացող լինել, մտածելով, որ բոլորից լավ գիտեն։ Երբ էգոն փոխարինում է համագործակցությանը, նրանց փորձը դառնում է պատնեշ կամրջի փոխարեն։ Երբ նրանց աշխատանքը թաքցնում է վատ վարքագիծը, ընկերությունը հանդուրժում է տոքսիկ վերաբերմունքը, քանի որ նրանք իրենց աշխատանքը լավ են կատարում։ Ի վերջո, կարևոր է հիշել, որ թիմի աստղը կարող է գերազանց արդյունքներ տալ, սակայն նրա վերաբերմունքը կարող է աննկատ վնասել թիմի մշակույթը, դեմոտիվացնել ուրիշներին և ստեղծել պառակտում։ Իսկ լավագույն մասնագետի իրական արժեքը կայանում է ոչ միայն հմտությունների, այլև մտածելակերպի, թիմային աշխատանքի և համեստության մեջ։